Եղբայր, մենք ստեղ տոյնած ենք արդեն 10-րդ օրն է այսօր։ Վերին լարսի չաշխատելու, ոչ թե չաշխատելու, վատ աշխատելու արդյունքով, որը բացաթողում մաքսիմում 30-ից 40 մեքենա։ Նորմալ չի աշխատում։ Ինքը ասում է, որ Ղրիմի մոստը պայթեցնելուց հետո ռոզի բոմբը եկել Հայաստանից ու ցած վատ աշխատում։ Խտրականություն չեն տնում, մտած բան չկա, հասկացողություն չկա, կայնած են բոլոր ազգերով։ Եթե դու հետում ես Թուրքիա, խնդիր չկա, կարում ես հետաս, իսկ եթե հետում ես Ռուսաստան, կայնում ես հերդ, ազերբեջանցի կլնի, թուրք կլնի, պարսի կլնի, ինչ ազգուզում ալնի, հետում ես Ռուսաստան, կայնում ես, չկա տենց հասկացողություն, որ ինքը հետա հայեր կայնեն։ Բայց չեն աշխատում մարդիկ կատեգորիկ, 31-ը, 41-ը ուրը բացթողում, մենք էլ տեղափոխում ենք միրգ, տարբեր տեսակի ապրանք աստեղ, սպայկետը տանում են, պամիդորա, խաղողա, մենք տանում ենք դամ, չորնի սլիվայա, խաղողա, ազար բան, պահացոյա, մի խոսքով, տարբեր բաներ են տանում, բայց արդեն 10-րդ օրն է ու չեն կարում անցնենք։ Վրան մենք կայնած են կոնկրետ հիմա ստեղ, որտեղ որ մենք ենք կայնած, եսի կոշումա թիլվիզի աբեզդի վրեն կայնած ենք ու չեն աշխատում, մարդիկ չեն թողում, եսօր 10-րդ օրն աստեղ են, ու ստեղից մինչև վերին լարս մենք լունենք շուրջ 200 կիլոմետր եթալու, այդ 200 կիլոմետրն էլ պրեսարած կայնած են ավտոները, չեն աշխատում ես մարդիկ։ Մեր պատկան մարմինները չկան, չեմ իմանում, ինչով են զբաղված, գոնե դան մեզի ասեն, էսենց հարց է, էսենց հա, չի լուծվում, կամ կլուծվի, ամբեր է տղեր ջան, ոչ մի բան չկա, չեն ասում, չեն էլ իմանում, զանգերին չեն պատասխանում մարդիկ, մի խոսքով, հայտարար վիճակ կա։